Այսօրվա մեր հավաքի նպատակը որոշակի գործնական սա շարունակությունն է այն ամեն ինչի, ինչը մենք արեցինք մեկ ամիս, մոտավորապես մեկ ամիս առաջ, և նախորդում է պրովացիոն ծառայության պիլոտային ստորաբաժանումների մեկնարկի միջոցառմանը, որը տեղի ունենա վաղը։ Բնականաբար մեկ օրվա, երկու կամ հինգ օրվա վերապատրաստումների կամ սեմինար քննարկումների ժամանակ հնարավոր չի անդրադառնալ բոլոր հարցերին և ապահով տալ բոլոր հարցերի պատասխանները, բայց հուսով ենք, որ կամաց-կամաց, քայլով քայլ մենք կմոտենանք այն վիճակին, որ ավելի ինքնավստահ կլինենք այն ամենում, ինչ որ մենք նախատեսում ենք անել, և կամաց-կամաց կդառնանք ավելի բազմամասնական մասնագիտական։ Բոլորին շնորհակալություն եմ հայտնում, պարոն Ավետիսյան, ձեզ շնորհակալություն մեր բոլոր նախաձեռնությունների և առաջարկությունների ընդառաջելու և օժանդակելու համար, և բոլորի ձեր ժամանակը մեզ հատկացնելու համար։ Այսօրվա գործող այլընտրանքային պատիժները մնալու են դատական և կատարելու է պրոբացիոն ծառայողը, դա հանրային աշխատանքներն է, որոշակի պաշտոնը զբաղեցնել իրավունքից, որոշակի գործունեությամբ զբաղվել իրավունքից զրկելը և տուգանքը։ Սրան հետագայում առաջ չընգնենք, որովհետև դա դեռևս հայեցակարգի մակարդակով է, երբ որ քրեական օրենսգրքի այն հայեցակարգը, որը հաստատվեց կառավարության կողմից, դրա հիման վրա մշակվի և ընդունվի նոր քրեական օրենսգիրքը, այնտեղ կային նաև լրացնող մի շարք այլընտրանքային պատճատեսակներ, դրանցից է ազատության սահմանափակում պատճատեսակը, ինչը իրենց ենթարկվում է, օրինակ, որոշակի վայրերում չգտնվելը անձի կողմից կամ որոշակի վայրերից չբացակայելը կլինի, դա օրինակ տանը, որը նուտանային կալանք չասենք, որտեղ դա կնմանվի ապագայում խափանման միջոցտանային կալանքին, այլ նմանատիպ պատիժը, որը ինքը ազատություն, ազատազրկում չի, այսինքն չի պահվելու ինչ-որ մի հիմնարկում, այլ ընդամենը սահմանափակվելու է նրա որոշակի իրավունքները, որոշակի տարածներում գտնվելու պարտականությունը տրվելու։ Մյուս այլընտրանքային պատիժը ըստ քրեական օրենսգրքի հայեցակարգի ծնողական իրավունքների զրկելն էր, որը ևս կարծում եմ կդրվի պրոբացիոն ծառայության ուսերին, ինչպես նաև ունենք պատճատեսակ հայեցակարգով արտաքսում, որը հիմնականում վերաբերվել է օտարերկրաքաղաքացիներին, որոնք խախտել հա հանցագործություն կատարել Հայաստանի Հանրապետությունում, նրանք ոչ թե կգրեն ազատազրկումներ քրեական հիմնարկներում ծանրաբեռնվելով դրանք, այլ ուղղակի կարտաքսվեն երկրից։ Այս պատիժը ևս ենթադրում եմ զուտ ենթադրության, որովհետև դեռևս վաղ է դրա մասին խոսել հայեցակարգի հիման վրա, է դա կկատարի ինստիտուտալ ծառայությունը։ Էլեկտրոնային մոնիտորինգը ինքը առանձին պատճատեսակ չի, ինքը լրացնող է պրոբացիոն ծառայության աշխատանքին, ավելի արդյունավետ դարձնելով նրանց աշխատանքը։ Օրինակ, պրոբացիոն ծառայողը ունենալու է ֆունկցիա վերահսկողություն իրականացնել անձին, պատիժը պայմանականորեն չկիրառելիս կամ պատիժ պայմանական վաղաժամկետ ազատելիս։ Այս ընթացքում էլեկտրոնային մոնիտորինգ կոչվածը կլինի լրացուցիչ մի գործիք, ինքը առանձին ոչ խափանման միջոց է, ոչ պատժի տեսակ է, ինքը լրացնող է։ Ուղղակի անձը պետք է շաբաթը մեկ գա ստորագրի այստեղ, որ ներկա է, դրա փոխարեն կարող է պայմանության ձեռք բերվել, որ անձը ուղղակի կրի համապատասխան էլեկտրոնային սարքը, և պրոբացիոն ծառայողը ինքը արդեն կարողանա օնլայն ռեժիմով հետևի, թե անձը որտեղ է գտնվում։